նրան տեսել եմ 47 թվականին, դեռ զինվորական գիտելը հակն էր։ Իսկ կրծքին շարված էին պատերազմի դաշտում ստացած մեդալների և շքանշանների կտրոնները։ Երբ աշխատում էր գրական թերթում, պարբերաբար ստանում էր նկատողություններ, որոնք անպայման կցվում էին իր կուսակցական գործին։ Այս պատերը հիշատերին են հիշում մեր մշակույթի մեծերից. Պարուշ Սևակին, Վիգեն Խեչումյանին, Գևորգ Արշակյանին, Սիլվա Կապուտիկյանին, Համոսահյանին։ Մկրտիչ Սարգսյան բանաստեղծ արձակագիր, ՀԽՍՀ մշակույթի վաստակավոր գործիչ, ՀԿԿ Կենտկոմում եղել է պրոպագանդայի և ագիտացիայի, հետո մշակույթի բաժնի հրահանգիչ, գրական թերթի խմբագիր, ժուրնալիստների միության անդամ, Հայպետ Հրատի գլխավոր խմբագիր։ Մկրտիչ Սարգսյանի աշխատասենյակն է, որտեղ խմբագրվում էին դասականների գործերը, գրվում սկանդալային հոդվածներ, ստեղծվում գրական արժեքներ։ Մկրտիչ Սարգսյանի աշխատասենյակում ոչ միայն գրական հարցեր, ոչ միայն զուտ մասնագիտական կամ հրատարակչական խնդիրներին վերաբերող խնդիրներ էին քննարկվում, այլև ազգային, մեր ինքնության պահպանության, մեր, այսպես ասած հիմամոդայիկ բառով, մեր հայոց տեսլականն էր այստեղ քննարկվում և երևութանում։ Ծնունդով Ջավախքից էր ու թեև դեռ երիտասարդ տարիքում ուսանելու նպատակով հաստատվեց Երևանում, բայց նրա բոլոր հուշերը կապված էին հայրենի բնաշխարի ու ջավախահայության հետ։ Մկրտիչը պատմում էր, ասում է, իմ քերիները, որ ինձ մի ռուբլի էին տալիս, ասում էին, գնա կոնֆետ գնի քեզ համար, կեր, ես ասում եմ, վազում էի գրախանութ, գիրք էի առնում։ Հետագայում ասում է, երբ որ գրքի համար փող չէի ունենում, նոր լույս տեսած գրքերը գնում էի, խնդրում էի գրախանութի աշխատողին, նա ինձ տալիս էր գրքերը, տանում էի տուն, կարդում էի մի գիշերում, և հետո տանում հաջորդ օր վերադարձնում էի, այնպես կարծես գրքին բոլորովին ձեռք չի կպել։ Հետագայում գրքի ու գրականության հանդեպսերը մղեց ոչ միայն կարդալու, այլև գրելու, դրան նպաստեց նաև հայրենական մեծ պատերազմը։ Հրաձգային Վաշտի հրամանատար էր, պարգևատրվել է հայրենական պատերազմի առաջին և երկրորդ աստիճանների շքանշաններով, պատերազմական թողուբոհի մեջ էլ գրողը գտավ իր գրական կերպարներից շատերին։ Նա առաջինն էր, որ անդրադարձավ հանիրավի սիբիրյան ճամբարներում, ուրեմն տառապող հերոսներին, ովքեր գերիներ էին եղել և հետագայում Ստալինի թեթև ձեռքով գնացել էին և 10 տարի մնացին այդ բանտերում, իդեպ Սովետական Միությունում առաջինը, Սորժինիցինի ստեղծագործությունը հետո եղավ։ Նա առաջինն էր, որ կարողացավ պատերազմին նայել զավեշտական հայացքով, բայց առողջ կենսաֆիլիսոփայությամբ։ Նա առաջինն էր, որ նույնիսկ ֆաշիստական համազգեստի տակ մարդուն տեսավ։ Տեսավ մարդուն, շատ բարդ բան է, և ինքը միշտ նորից էլի հարցազրույցներում ասում էր, ինձ չեն հետաքրում պատերազմական լայնամասշտաբ, այսպես ասած, գործողությունները, ինձ հետաքրում է մարդը, մարդու հոգեբանությունը, ներսը։ Ճակատագրով դատապարտվածները կյանքը գրակի վրա Քերի Սիմոնը, Քաչնազար, չմակարդվող Արյուն Սերժանտ Կարոն, մինչև ընթերցողի դատին հանձնելը բոլոր ստեղծագործությունները նախ ընտանեկան գրաքննության էին ենթարկվում։ Սպասում ենք առավոտ լուսանաշուտ, որ տեսնենք ինչ նոր, ուրեմն նորության հետ պիտի առնչվենք, ինչ նոր սյուժե, ինչ նոր կերպար, այդ կերպարները մի տեսակ կարծես թե մեր հետ ապրող մարդիկ են, այդ Քերի Սիմոնն ու Սերժանտ Կարոն։ Քերի Սիմոնը ինքը տարիքով լորեցի զինվոր, գնում է հրագնատը փակում է, որպեսզի երիտասարդ զինվորները փրկվեն, չզոհվեն։ Ես էլի, քանի որ Սիմոնի կերպարը շատ հավանել էի, լաց եմ լինում և ասում եմ, պապա, բավական եղավ, արդեն քանի տարի պատերազմն ավարտվել է, իսկ դու շարունակում ես մարդ սպանել։ Դա լսում են Գյուլաքարայքի բուսաբանական այգում աշխատող բանվորներ կային, բանվորները, մի քիչ հետո դուրս են գալիս մեր սենյակից, համարից և մեկ է տեսնում ենք, բոլորը հավաքվել են, մտածում են, թե հայրս գրողը ում կարող էր սպանել։
Բացի գրական գործունեությունից Սարգսյանը նաև պատասխանատու պաշտոններ էր զբաղեցնում հրահանգիչ գլխավոր խմբագիր Վերստուգիչ Հանձնաժողովի անդամ։ Նկատողություններն անպակաս էին։ Սարգսյանը տպագրում էր ստեղծագործություններ, որոնք ազգային արժեքների մասին էին։ Փառաբանում էր Մաթևոսյանի, Սահյանի, Սևակի գործերը, որոնք անթույլատրելի էին խորհրդային միությունում։ Գրողների միության քարտուղարը Հրաչյա Քոչարը ասում է Մկրտիչ, քեզ խո չեն նեղում կենտկոմից, ասում է բա ինչ են անում ընկեր Քոչար, անընդհատ կենտկոմից զանգում են, այս բանը ինչի ես տպել, այս մակի բանաստեղծությունը ինչի ես տպել, այս մի գրողին ինչի ես գովել, հա, ասում է մի հատ հլա համարը հավաքի տուր ինձ, կենտկոմից անգամ նրանից վախենում էի, վերցում է ասում է լսիր ընկեր, գրողների գրական թերթը գրողների օրգանն է, թե կենտկոմի օրգանն է, ասում է չէ, գրողների օրգանն է, դե ասում է թույլ տվեք, մեր գրական թերթով մենք զբաղվենք, իսկ դուք զբաղվեք պարտիական թերթերով, Հայաստանի Հանրապետություն, կոմունիստ եւ այլ թերթերով, ասում է ասեց ու կրուպին շրխ թրխկացրեց, հանրահայտ փաստ է իհարկե, Պարուս Սևակի Եղեցի Լույս գրքով ազատվեց աշխատանքից, բայց տրադիցիաները շարունակվեցին եւ ես կարող եմ փաստել, որ այսօր ես ղեկավարում եմ այդ հրատարակչությունը եւ մենք շատ շատ դեպքերում ուղղակի առնչվում ենք նրա թողածի հետ, նրա դրած ուրեմն ավանդույթների հետ եւ այլն եւ այլն։ Մկրտիչ Սարգսյանն իր ընտանիքում ամրապնդեց մի սկզբունք՝ չապրել միայն սեփական կենցաղի մասին հոգտանելով, ապրել ժամանակի մեջ ու հասարակական կյանքով։ Ինձ թվում է մենք ավելի տրադիցիոն ընտանիք ենք, մենք մեր ազգային արժեքները շատ բարձր ենք գնահատում։ Հասարակական որևէ խմորում չի անցնում մեր կողքով։ Իմ զավակները այսօր շարունակում են նաև պապի գործը։ Այսօր Մկրտիչ Սարգսյանի գործը շարունակում է որդին, գրականության ու արվեստի ոլորտում են նաև նրա մյուս զավակները եւ նույնիսկ թոռները։